Հրամանատարական կետերի տեղերը ճշնամին անգիրգիտեր Արծրուն Հովանեսյան Առաջին լրատվականի տաղավարում հարցազրուցաբարի. Ինչու մարդիկ պատասխանատվության չեն ընդառկվում ոչ էլ այսօր հարցին։ Հայաստանի Հանրապետության Պաշտանության նախարարության նախին ներկայացուցիչ Ջարծրուն Հովանեսյանը ասաց, որ այդ հարցերին չի կարող պատասխանել։ Հրամանատարական կետերի տեղերը ճշտամին անգիր գիտեր։ Սա շատ լուրջ քննարկման հարց է։ Ես սպասում եմ, որ քրեական գործերի արդյունքում բարզաբանվի, թե օրինակ, պաշտանական շրջանի կամ դիվիզիայի հրամանատարական կետերի ամրություններն արцоհ կամ պատասխանել են բետոնապատման ճապանիշներին, թե ո՞չ։ Շատ կարևոր հարց եմ տալիս, որովհետև մենք համար ազգային հերոս է մաղացել բետոնապատ պատնեշիտակ։ Հիմա հարց՝ եղել է այդ ամրությունը, թե ո՞չ։ Հայկ Տոռյանը ունի Facebook-յան էջում գրել է՝ «Նամակ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետին՝ հարգելի պարոն Վահե Ղազարյան, արդեն 11-ամիս է, ինչ պատերազմն ավարտվել է ու այն որ ծես համար գախնիկ չէ, թե պատերազմի այժմանակահատվածում որքան ներքին վիժվացկներ ոչ միայն բանակին չեն ոգնել, այլ ադրբեջանին օգնելով պատերազմական այդ խառը իրավիճակից օգտվելով, բանակի ցարգերով զենք եւ զինամթերք են փածրել եւ ཐակծրել իրենց դաչաներում կամ բոստաններում եւ կտուրներում»։ Հարգելի պարոն Ղազարյան, այժմ պետք է անկեղծ աս հահ իրավապահ մարմինները ընդհանരെ երկու անգամ փորձեցին համատարած ծուգումներ իրականացնել եւ հետո դա դադարեցին նման կարևոր օպերացիաները այնել միայն փողոցային ծուգումներ ոչ միայն բնակարանային բայց չէ որ միջև 2020 թվականը դեռ հայտնաբերվում էին ཐակծված զինատեսակներ որոնք 1991-ից 94 թվականներին արցախյան պատերազմից այն ཐակծված հարգելի ոստիկանապետ դուք այժմ պետք է օրը 24 ժամ աշխատեք եւ Երևանում ապորինի կրակոցներ չհնչեին այնել կալաշնիկ տեսակի ինքնաթիքից սասիցի ինչի՞ ոչ էլ Աфghanստանը։ Կներեք իհարկե, բայց հոգрақը չենք ընկել, որ դուք մեր սիրելի Վարչապետի դաս ընկերն եք։ Նա ձեզ վստ아ում եք, ամ աշխատեք կամ էլ դիմում գրեք եւ պատվով հեռացեք։ Հարգելի Վահե Ղազարյան, նամակս մաքսիմալ հարգանքով գրացի, բայց կներեք, պետք է ասեմ, որ Աստված մի արասցէ, եթե երկրորդ անգամ անջրադառնամ այս նույն թեմային, որը կանջրադառնամ, այնparagayum, եթե շարունակեք անгорցությամ զբաղվել եւ տեղում դոփել։ Ապա համոզված եղեք, որ հանուն utcnow ինձ ակտիվ Հեկ, էք, Հայ հանության հետ աշխատarak Ձեր դիմումի համաձայն կհերանակ։ Աշխատեք Հայաստանում աբորինի զինված ներքին տականկները շատ են, որոնք ոչինչ հարգել չգիտեն, նույնիսկ կանանց են գրակում։ Ստրասբուրգում ընդունվեց ԼԳ հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ ԵԽԽՎ բանաձևը, Ադրբեջանի եւ Թուրքիայի պատվիրակությունները դեմք վարեցին։ Քիչ առաջ Ստրասբուրգում ընթոնվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ ԵԽԽՎ-ի բանաձևը։ Այս մասին հայտնել է ՀՀ ԱԺ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Ի հեճուկս վերջին շրջանի ադրբեջանի փորձերին դուրս ցողնել Լեռնային Ղարաբաղի անվանումը միջազգային հաստատթղթեից ադրբեջանի նախագահը 2 օր առաջ այդպեսի կոչել արել Մակի ամբիոնից։ Մեծ հաջողվեց փոխել բանաձևի վերնագիրը եւ հու� բանաձևի տեքստը դրանում ընդգրկել քրքե պատվիրակությունները դեմք վարկեցին բանաձևին Բանաձևի մեզ համար կարևոր արձանագրումները հետևյալն են։ Վեհաժողովը նշում է, որ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը 2001 թվականի հունվարին Եվրոպայի խորհրդին անդամակցելով պարտավորվել են հակամարտությունը կարգավորել բացառապես խաղաղ միջոցներով, հետեւաբար 2020 թվականի 6 շապատի պատերազմը հանդիսանում է այդ պարտավորությունների խախտում եւ պետք է պատշաճ արձագանք տանա Եվրոպայի խորհրդի կողմից։ Վեհաժողովն այնուամենայնիվ նշում է նախարարների կոմիտեին 2021 թվականի մարտի 16-ին մարդու իրավունքների եվրոպական դատարանի փ հարվածված 188 հայերի հետ, որոնցից մի քանիսը հետ են վերադարձվել Հայաստան այս կապակցությամբ Վեհաժոգովը գտնում է, որ Եռակոմ հայտարարության 8-րդ հոդվաጺ հստակ նպատակը բոլոր կանանավորված անձանց փոխանակումն է, անկախ կողմից մեկի կամ միյուսի կողմից վերագրվող ցարքավիճակի տարբերության։ Խորապես մտահոգված է շուրջ 30 հայերի ճակատագրով, որոնց յետադրաբար տեսել նկարահանել կամ լուսանկարահանել են Գերության մեջ եւ նրանց ներկայից գտնվելու վայրի մասին, որով է տեղեկատվության բացակայության Վեհաժոգովն արհնցացած արովեսմանվել։ Կոչիանում Ադրբեջանի իշխանություններին արագացնել հետաքննությունն այս հարցի շուրջ եւ համապատասխան տարեկատվություն դրամադրել Մարդու իրավունքների եվրոպական դատարանին եւ եվ Հայաստանին։ Շարունակում է մտահոգվել Երակոմ հայտարարությունից հետո դերևարված շուրջ 45 հայերի կալանավորման պայմանների կապակցությամբ, ովքեր դեռ դերության մեջ են, որոնցից շատը ենթարկվել կամ ենթարկվում են արագացված քրեական դատավարությունների, ինչը վերահանում Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի ըստ դատավարության անարժեշտության խնդիրները։ Ոչի անում Ադրբեջանի իշխանությունն այն ազատ արձակել մնացած բոլոր գերինեին եւ առանց հետաձգման վերադարձնել նրանց Հայաստան։ Խրախուսում է խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեի (ECRI) ԽԿԿ կատարել արտահերթ այց, ճնայց այն բանի, որ ԿԽՄԿ-ն ունի կանոնավոր մուտքի իրավունք։ Վկայակոչում է մտահոգիչ ապացույցներ նա ին մասին, որ Ադրբեջանը Թուրքիայի օգնությամբ օգտագործել է Սիրիացի վարձկաներին, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի Հայացանկապակցությամբ մուտքի խնդրի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկա անհամաձայնության պատճառով այս առումով նկատի ունենալով իր 2240-2018 թվականի բանաձևը անհամանափակ մուտք դեպի անդամ պետություններ ներառյալ Գորժգոտիների Եվրոպայի խորհրդի եւ Մագի մարդու իրավունքների մոնիթորինգային մարմինների կողմից եւ հիշեցնում է Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների իրավական պարտավորվացությունները լիարժեք եւ բարեխղճորեն համագործակցել մարդու իրավունքների մոնիթորինգի միջազգային մեխանիզմների հետ ներառյալ Եվրոպայի Հիշեցնում է, որ Եվրոպայ խորհրդի դաժքում գտնվող բոլոր անձինք, այդ թվում հակամարտությունների գոտիներում բնակվող մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով ունեն լիարժեք ապաշխանության հավասար իրավունք, այդ թվում մոնիթորինգի համապատասխան մեխանիզմների միջոցով։ Կիսում են նաեւ լեգislationի զգացումը եւ ընդգծում նաեւ մտահոգությունը սահմանային միջադեպերի ադրբեջանական զորքերի մոտ գտնվելու եւ քրակոցների կանոնավոր հնչելու կապակցությամբ։ Կոչ անում ներգրաված բոլոր պետություններին ապահովել միջազգային անկախ մարդասիրական Այս շրջան՝ վեհաշողովը լրջորեն մտահոգված է 2021 թվականի մայիսի ցահմանի տարբեր կետերում միջադեպերի թվի ավելացմամբ եղել են առանցյото այլ եկեղեցիների եւ գերեզմանների ավերումը կամ վնասումը նախքին ավերացությունների լույսի ներքո շարունակում է մտահոգվել բազմաթիվ հայկական եկեղեցիների վանքերի ապագայի շուրջ այդ թվում խութավանքի դադիվանքի վանքի խաչքարերի եւ մշակութային ժառանգության այլ տեսակների մասին որոնք վերադարձել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Իր մտահոգությունն է հայտում Ադրբեջանում զարգացող Կովկաս-ալբանական ժառանգությունը, Խարոզոխորինվացքի վերաբերյալ փոխարինելու համար այն, ինչ համարվում է հայկական մշակութային ժառանգություն։ Արաջարկում է ՅՈՒՆԵՍԿՕ-ին ուսումնասիրել զարգացող խորինվացքը, որը characterizes Կովկասյան ալբանացիների ժառանգությունը համոզելու համար, որ այն չի շահարկվում կողմերից մեկի կողմից։ Ատելության խոսքը վաղեմի խնդիր է երկու երկրներում, ինչպես նշվում է ռասիզմի եւ անհանդուրժողականության դեմ պայքարի եվրոպական հանձնաժողովան իր ձեկույցներում։ Մասշտաբորապես ադրբեջանի վերաբերյալ, որը քննադատության է ենթարկվել նայevազգային փոխգրամասությունների ապաշտպանության շրջանակային կոնվենցիայի հարցերով խորհրդատվական կոմիտեի կողմից։ Ադրբեջանում ամնաբարձր մակարդակով արվում են հայտարություններ, որոնք շարունակում են անընդհոնելի ձևով ներկայացնել հայերին։ Իսկ փոխված ռազմավարի փուրակը Բաքվում լուրջ անհանգստություն է հարուցում ԵՎՀԺ-ը, համարում է որ ցաղրանկարված եւ կարծրատիպային մանեկենների օգտագործումը սաստկացնում է անհանգուր ժողականության մակարդակը եւ տեղի պետք է ունենա հասարակությունում կամ թանգարանում։ Ոստի վեհաժողովը նախարարների կոմիտեին առաջարկում է հետևել Մարդու իրավունքների եվրոպական դատարանի 2021 թվականի մարտի 16-ի նախարարների կոմիտեին արված ցանուцմանը հայգերիների վերաբերյալ և նպաստել այս ընթացիկ հարցի լուծմանը։